Չնայած կանխատեսվում է, որ առաջիկայում գնաճը դեռ կշարունակի ակտիվանալ, Կենտրոնական բանկը որոշել է չբարձրացնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը, նպատակահարմար է համարել այն թողնել անփոփոխ։ Վերջին անգամ Կենտրոնական բանկը վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացրել էր մարտին, երբ ռուս-ուկրաինական հակամարտության հետևանքով ակնհայտ դարձավ, որ գնաճը կրկին մտնում է ակտիվացման փուլ։ Այդ ժամանակ Կենտրոնական բանկը տոկոսադրույքը իջեց միанկամից 1.25%-ից հասցնելով 0.2 կոսի դրանից հետո տոկոսադրույքն այլևս չի փոխվել չնայած գնաճը շարունակել է ակտիվանալ առաջիկայում էլ կակտիվանա բայց կենտրոնական բանկը որոշել է այս փուլուն թայմաութ վերցնել Հիմնավորումները, որոնք ներկայացվում են տոկոսադրույքը չբարձրացնելու համար, թե ինչ են։ Առաջիկա ամիսներին գնաճը կշարունակի դեպի վերև բարձրանալու շնայած Կենտրոնական բանկը հույս ունի, որ տարևերջին կնվազի, այնուհան դեռս նվազումն այնպիսին չլինի, որ տոկոսադրույքը բարձրացնելու կարիք չկար։ Մենք կանխատեսում ենք, որ առաջիկա ամիսներին այս ցուցանիշը կգնա ավելի վերև, թե որքան ճժգրիտ չեմ կարող ասել, որովհետև այս ամիսներին շատ տատանողական են կապված սпасվող բերքի առատ կամ սակավ լինելու թանկամ տարին ըստ ծեյության կավարտենք 8%-ից ավելի բարձր ցուցանիշով ասում է կենտրոնական բանկի նախագահը տարեվերջին գնաճի սպասումը 8%-ից ավելին է իսկ կենտրոնական բանկը որոշել է տոկոսադրիքը չբարձրացնել կարծես 8%-ը տեղավորվում է այն սցենարի մեջ որն եմ ամրագրված է գների կայունության համար գնաճի առավելագույն սահմանաչափը որը պիտի ապահովի կենտրոնական բանկը 5.5%ն է իսկ կենտրոնական բանկը խոսում է տարեվերջին 8%-ից բարձր գնաճի մասին ու չի պատրաստվում քայլ անել այն մեղմելու համար։ Հույսը հիմա էլ դրել են դրամի ամրապնդման ու դոլարի թุลացման վրա։ Ազգային արժույթի ամրապնդումն անշուշտ կարևոր գործոն է, բայց կյանքը ցույց է տալիս, որ միշտ չէ, երբ ազգային արժույթի ամրապնդումը հանգեցնում է գների նվազման։ Այն հիմնականում զսպող դեր ունի գների հետագա բարձրացման համարիսկ նվազեցման ոչ միಷ್ಟե հանգեցնում։ Պատահական չէ որ վերջին 2 ամսվա ընթացքում տեղի ունեցած ազգային արժույթի 15-16% արժեվորման պայմաններում գների իջեցումներ հիմնականում չեն եղել։ Ընթակարակը գնաճը մեր երկրում շարունակել է բարձրանալ եւ վերջին տվյալներով հասել է 9%-ի։ Ի տարբերություն ազգային արժույթի արժեզրկման ու գների բարձրացման, ազգային արժույթի ամրապնդման ու գների նվազման միջև կապը շատ թույլ է գործում, եթե նից գործում է։ Պատճառը պետք է փնտրել մrcակցային միջավայրում։ Այստեղ բնականաբար անելիք ունի մrcակցության պաշտպանության հանձնաժողովը, բայց հանձնաժողովը կարծես թե դից չի շարժվում։ Եթե նախքինում գնաճի արթարացնող գործոններից մեկն էլ համարում էին ազգային արժույթի թուլացումը, ապա ամրապնդման պայմաններում չեն խոսում թե ինչու դրամի արժեվորումն ու դոլարի արժեզրկումը չի հանգեցնում գների նվազման։ Հայաստանը հիմնականում ներմուծող երկիր է, տարադրամի աճանացումը չէր կարող ազդեցություն ունենալ ներմուծվ ան որ այդ ազդեցությունը սպառողները ի տարբերություն ազգային արժույթի թูลացման չեն տեսնում իրացման շուկաներում դրա մի ամրապնդումը գների նվազման չի հանգեցնում իսկ թูลացման հետևանքով գնաճի ռիսկը շարունակում է բարձր մնալ դրա համարել կենտրոնական բանկը հակված չէ միջամտել ու թանկացնել դոլարը թեև նոման փորձեր այս ընդցում արվել են Կանանշուկայից նաև вороշքանակությամբ դոլար է գնել։ Դոլարի թուլացումը բնականաբար չի բխում կբշահերից։ Դրա հետևանքով գնաճի ռիսկը մեծանում է։ Ստեղծված իրավիճակում տտեսության արտահանելի հատվացի կորուստները կենտրոնական բանկն առաջարկում է փոխատուցել այլ օժանդակությունների միջոցով։ Պարտադիր չէ որ դա լինի դրամի թուլացումը։ Այդ օժանդակությունը կարող է լինել հավելյալ սուբսիդիաների կամ որոշակի հարկերի նվազման միջոցով։ Ենթադրենք կենտրոնական բանկի նախագահը գնդակը տեղափոխելով կառավարության դաշտ։ Հի Էկոնոմիկայի նախարարը Կենտրոնական բանկին մեղադրում է դրամի այդպիսի ամբրափնդումը թույլ տալու համար, ինչը հարվածում է տնտեսությանը։ Մահանքերոփյանը կարծում է, որ Կենտրոնական բանկը կարող է այնպես անել, որ հավասարակշռի դոլարի փոխարժեքի անկումը։ Էկոնոմիկայի նախարարը համարում է, որ ստեղծված իրավիճակում ԿԲ-ն պետք է սկսի նոր գործիքակազմ կիրառել։ Ինչի մասին է խոսքը, նախարարը չի մանրամասնում, սակայն իբրև որ դոլարն արժեվորելու համար հարկավոր է ինտերվենցիաներ անել, այս պարագայում տարադրամ ացնել դրա մի զանգվածը բայց այդ պիսի մտեցմանը դեմ է կենտրոնական բանկը եթե էկոնոմիկայի նախարարն ի շահերն է փորձում առաջ տանել կենտրոնական բանկն էլ իր շահերն ունի առավել եւս պարտավորություններ որոնցից ամենագլխավորը գների կայունության ապահովումն է անցած տարի կբ-ին չհաջողվեց գնաճը տեղավորել նախատեսված ծիրախում այս տարի այն ավելի ակտիվ է ու եթե իրականանան հնչող կանխատեսումները տարեվերջին այն ավելի բարձր կլինի քան անցած տարիեր ինչ է նշանակում նման բարձր գնաճը մեր հասարակության համար որտեղ բնակչության կեսի եկամուտները գտնվում են ախկատության վերին գծից ցածr դժվար չէ պատկերացնել այդ պայմաններում թե գوز 8% -ը չափազանց բարձր գնաճը մեր հասարակության բազմաթիվ շերտերի համար հատկապես որ առաջին անհրաժեշտության ապրանքների դեպքում գնաճը շատ ավելի զգալի է եւ հասնում է գրեթե 15% Այսպիսի պայմաններում կենտրոնական բանկը պարտավոր է առավելագույնն անել գների կայունությունն ապահովելու եւ գնաճնախատեսված տիրախային ցուցանիշների ծուսանիշների տիրույթ վերադարձնելու համար։ Այստեղ պակաս կարևոր խնդիրներ ունի լուծելու նաեւ կառավարությունը, սակայն նա դва ուղի զзерքերը լվացել է։ Հաջախ ինչ որ ցուսանիշներ են հրաپارակում աշխատավարձերի ու գնաճի վերաբերյալ փորձելով հիմնավորել թե գնաճն ավելի ցածր է քան աշխատավարձերի աճը, բայց մորանում են որ մեր երկրում կան 100 հազարավոր քաղաքացիներ, որոնք ոչ աշխատավարձ, ոչ էլ առավել եւս ապահովավճար են ստանում։ Պատահական չէ որ Մակի Պարենի համաշխարային ծրագրի Սովի Կարտեզով 3 միլիոն բնակչություն ունեցող Հայաստանում 500 հազար մարդ սոված է մնում, միայն վերջին 3 ամսում թերսնուցմամբ տարապող մարդկանց թիվն ավելացել է 80 հազարով։ Պատճառը ըստ բնականաբար բարձր գնաճն է ու հասարակության ծածար եկամուտները։ Դա պետք է լուրջահազանգ լիներ իշխանությունների համար մտածելու մի կողմից գնաճը մեղմելու, մյուս կողմից մարդկանց եկամուտներն ավելացնելու մասին։ Բայց ինչպես տեսնում ենք, թե մեկը չկա, եւ թե մյուսը։